Ման ձեզ ներկայացնեմ մեր առավոտը երաժշտական դարձնող մի երիտասարդի, ով երևի չէր կարող շրջանցել ընտանեկան ավանդույթ, ասեմ, թե մի երևի շատ կարևոր մարդու, ում շրջապատում էսպես մեծանալով, ում արյունակից նաև լինելով, այսպես թե այնպես պետք է ճակատագիրը բերեր նաև այս ուղիով, եւ այսպես մեր հյուրը Լևոն Հախվերդյանն է, հեղինակ կատարող եւ IT տեխնոլոգիան զբաղվող երիտասարդ, մասնագիտությունը IT տեխնոլոգիաներն են, այո, մագիստրատուրան ավարտել եմ եւ արդեն ուսանողական տարիներից ես աշխատում եմ այդ ոլորտում։ Լևոն ջան, ողջունում եմ, նախ բարով եք եկել, շատ ուրախ ենք ծանոթանալ, Ռուբեն Հախվերդյանը ձեր հորեղբայրն է։ Այո, հարազատ հորեղբայրը։ Հարազատ հորեղբայրը ջեր բարև մեր հորեղբայրը, եւ հիմա սկսենք մեր զրույցը, ի՞նչ է նշանակում լինել Հախվերդյան, ի՞նչ է նշանակում լինել այդպիսի, ունենալ այդպիսի հորեղբայր։ Դա իր ազդեցությունը թողեց, որ գիտարը հայտնվեց քո կյանքում, թե կուզ որպես հոբբի, բայց հայտնվեց։ Դե համ այո, համ ոչ։ Ահա, սկսենք այոից եւ հետո ոչին կգնանք։ Այոն կայանում է նրանում, որ ես կամա թե ակամա մանկուց լսել եմ այդ երգերը, թե կենթանի կատարմամբ, թե տատիկս կասետներով ամեն օր լսում էր, ու ես էլ էի լսում, ու շատ սիրել եմ ամենասկզբից։ Մեր տանը հիմնականում Gypsy King-եր լսվում, Վիսոցկի եւ հորեղբորս կասետներ, այն ինչ որ շատ էին էլի ալբոմներով, այսպես շարած էր ամեն ինչը։ Ըստ էության, եթե Gypsy գիտարային էր, հա, գիտարային էր, եթե գծային առումով, իմաստային առումով Gypsy King-ը մի քիչ կոնտեքստից դուրս էր գալիս, այն ուղղակի գնչուական երաժշտություն էր, որտեղ էլի առաջնային դերում գիտարն է, Վիսոցկին եւ Հախվերդյան, նրանք իմաստային առումով բարդ երաժշտություն է, որը իրար մոտ է, եւ այ հետաքրքիր է փորձառությունը, մենք հիմա փորձում ենք մեր երեխաներին, ես օրինակ, այդ փորձարկումը տանը միացնել այն երաժշտությունը, որը կարծում եմ, որ ճիշտ է, որ դա լսելով հետո ձևավորվում է նրա մոտեցումները։ Դու կարող ես հիմա հաստատել, որ իր հետքը հաստատ թողել է այն երաժշտությունը, որ տատիկն է միացրել կամ տանը հնչել է սովորաբար։ Պարտադիր, որովհետև ես երբ որ սկսեցի դա լսել, ես իրական չէի հասկանում։ Ու շատ երգեր կան, որ ես տարեստարի ինչ որ նոր բան եմ գտնում նույն երգի մեջ, թե Վիսոցկի, թե հորեղբորս երգերի մեջ, ոչ թե ինչ որ տողեր կան, որ այդ պահին ավելի մոտ են հոգեվիճակիս։ Եվ հետո տարիների ընթացքում կյանքի փորձն ու իմաստությունը եւս թույլ է տալիս վերանայել երգը, չէ՞։ Այսինքն, եթե ինչ որ բան ասվել է երգում, դու լսել ես այն հենց այնպես կամ մի փոքր այլ կերպ ես հասկացել, որոշակի ժամանակահատված անց դու սկսում ես հեղինակին այլ կերպ հասկանալ ու քո մոտեցումները փոխում ես։ Ինչպես լավ գիրք կարդալ։ Ինչպես լավ գիրք կարդալ, զորաբար ասում են, չէ՞, վերադարձա, նորից վերընթերցեցի այս գիրքը, որովհետեւ կան հեղինակներ, որոնց մեզ պարտադրում են ընթերցել ինչ որ X տարիքում, բայց հետո մենք վերադառնում ենք այդ գրքին արդեն մեր կամքով, ավելի գիտակից տարբերակով։ IT տեխնոլոգիաները ինչով գրավեցին, ինչպես ընտրեցիր մասնագիտությունը եւ ուր ես հասել քո մասնագիտական գործնեության մեջ։ Երբ որ ինձ գնեցին համակարգիչ, սկսվեց ամեն ինչ հենց այդ օրվանից։ Ամեն ինչ սկսվեց այդտեղից, հա, ես իրան քանդում էի, հավաքում էի, ինքս էի ամեն ինչ անում, թե ծրագրային առումով, թե զուտ դետալ փոխելուց, ինչ որ եթե բաներ փչանում, ծնողներս նկատեցին, որ սեր ունեմ այդ բանի, ու ոչ թե զագույնը չէ խաղեր եւ ֆիլմեր դիտելով չէ իր բավարարվում, այսինքն տեխնիկական մասն է։ Այժմ ունենք ինտերնետը, տենց բան, այսպես զոր չէր, ավելի շատ խաղեր էինք խաղում, հա։ Եվ այդ նկատելուց հետո արդեն ուղղորդեցին ծնողները փաստորեն։ Նկատելով, որ ավելի շատ մաթեմատիկական, ֆիզիկական, ֆիզիկայի առարկաներն են ավելի լավ ստացվում, ասացին, իսկ ես այդ ընթացքում գնում էի Դաշնամուրի կանանց մշակույթի կենտրոնում 7 տարի սովորեցի, որից հետո ամիսը մեկ երևի տենց բացում եմ Դաշնամուրը, բայց կարոտում եմ։ Կարոտում ես։ Իդեպ շատ հետաքրքիր է, որ մենք գիտար ու բարդ երաժշտությունը ասոցացնում ենք, ես ասոցացնում եմ ավելի մտային աշխատանք կատարող մարդկանց, ինտելեկտուալ խավի համար հետաքրքիր երաժշտական ուղղություն, հա։ Առաջին տեղում տեքստն է։
տեքստն է եւ կարծում եմ, որ IT-շնիկների մոտ, ինչպես ժողովուրդն է ասում կամ դուք եք ասում, նույնպես մեծ պոպուլյարություն ունես, երբ որ հոգնում եք ձեր տեխնոլոգիական այսպես նորարարություններից, ուսումնասիրություններից, չեմ բացառվում հավաքույտները, որի ընթացքում դու ստիպված ես շատ երկել, բայց հուսով եմ հաճույքով ես երկում։ Ինչ են ուզում ամենաշատը լսել քո կատարմամբ ընկերներդ այդպիսի միջոցառումների ժամանակ։ Հիմա շատ հետաքրքիր կերպ սկսվեց, այսինքն մենք սկզբից հարցրեցինք, ասեցի այո եւ ոչ, ոչը չասացի։ Ոչը չասացի։ Ոչը իրականում գիտարը այդ մտածողությունը ստեղծվեց բնականաբար այդտեղից, բայց գիտարը ես վերցրեցի լրիվ ուրիշ պատճառով։ Ահա։ Երկեր կային, որ դուրս գալիս էին, չգիտեմ, Լյուբեից կամ Պյատնիցա խումբն եմ շատ սիրում։ Ու մի քանի երկ ուզում էի սովորեի, ընկերոջս խնդրեցի, որ ակորդներ ցույց տա, որ այդպես հավաքույտների ժամանակ ես կարողանամ իմ սիրած երգերը առանց եթե ինքը չկա, որտեվ ինքը հիմնականում տենց նվագակցում էր, ես երգում էի։ Եթե ինքը չկա, ես գոնե կարողանամ տակից մի երկու երգով դուրս գալ։ Այդպես եղավ փաստորեն։ Այդպես սկսվեց, հետո ասեցի տենց կատակային երգեր սկսեցի գրել ընկերների մասին, որոնք տենց պոպուլյար չեն կարող լինել, որտեվ այդ ինչ-որ մասնավոր դեպքեր է, կոնկրետ մարդու մասին, ինքը մենակ ինքը գիտի, թե ինչի է այդ խոսքերը իր հասցեին ասվում։ Ու տենց սկսեց զարգանալ, ընկերները դրանք էին սիրում, հետո սկսեցին գրվել երգեր, որ մի քիչ ավելի ուրիշ կողքից մարդիկ որ լսում էին, ասում էին, բայց այս իմ մասին էլ այս երգը, ու դրանք արդեն կարելի էր առանձնացնել այն շարքից։ Հիմա մինչև մենք շարունակենք մեր զրույցը, ես կարծում եմ, որ հեռուստատի տողին էլ հետաքրքիր կլինի քեզ լսել Ռուբեն Հախվրդյանի որևէ ստեղծագործությամբ, յուրախություն մեզ, արդեն այնքան մեծ ժառանգություն կա ստեղծագործությունների, որոնք արդեն Ռուբեն Հախվերդյանից անկախ շարունակում են իրենց կյանքը ապրել, դրանց անդրադառնում են տարբեր երաժիշտներ ու կատարողներ, բայց որպես ընտանիքի անդամ անդրադարձը Հախվերդյանների ընտանիքից եւս մեկին, մեկի անդրադարձը երկին հետաքրքիր կլինի, որը կցանկանաս։ Ես մի հատ մոռացված երգ կներկայացնեմ, որը ինքը հիմա ամիսը մեկ ելույթներ ունենում է, այդ երգին արդեն մի քանի տարի է չի մոտենում։ Ես շատ եմ սիրում, ուզում եմ հանրությունել այդ երգը լսի։ Հասել ես պահանջ պատճառը, ինչու չի մոտենում այդ երգին, թե առիթի չի եղել։ Ասում եմ, ես ունեմ ավելի կոմերցիոն երգեր։ Գն ավելի ծանոթ։ Մեր սիրո աշունը բոլորը սիրում են, ես պետքա դա խնդրում են, պետքա երգեմ։ Իսկ այս երգը դու ես սիրում, գնանք դու երգի։ Դե ուրեմն երգի լսենք։ Հանք չի լռությունը և իջնի սպիտակ ձյուն, հեռվում կաղկանձի միշում, միայնակ ու տխուր հույսերիս թափվի ձյուն, հույսերիս թափվի ձյուն, երազներ, երազներ, պատիլների նման թափեցիք դուք ներքև, և գետն ինչ ասաց ալվեցիք դուք փայլող երազներ, դուք փայլող երազներ, հիմա ուր ես իմ սեր, հիմա ում ես սիրում, չէ որ ինձ էլ նույնպես դու սիրել ես այդպես, գալարվել իմ գրկում ու տվել խոստումներ, խոստումներ, պատիլների նման թափեցիք դուք ներքև, ու գետն ինչ ասաց ալվեցիք դուք փայլող խոստումներ, դուք փայլող խոստումներ, հիմա ուր ես իմ սեր, հիմա ում ես սիրում, չէ որ ինձ էլ նույնպես դու սիրել ես այդպես, գալարվել իմ գրկում ու տվել խոստումներ, հանք չի լռությունը և իջնի սպիտակ ձյուն, հեռվում կաղկանձի միշում, միայնակ ու տխուր, երբ լռի կաղկանձը շան, հանդարտ իջնի ձյուն։
Շնորհակալություն, սա դեռ միայն սկիզբն է, ես հիշեցնեմ, որ մեր Լևոն Հախվերդյանն է և մենք շարունակելու ենք զրուցել գիտարի, բարդի երաժշտության և նրա գործնության մասին, ինչ վերաբերում է գործնությանը, Լևոնը վերջերս մասնակցեց մի փառատոնի, որ բարդի երաժիշտների ու հեղինակների համար էր նախատեսված, և մենք շատ ենք խոսել այդ փառատոնի մասին, վերջապես արդեն այն կայացել է, տեղեկություններ կունենանք, թե ինչպես կայացավ և ինչ է տվել կոնկրետ Լևոնին այդ փառատոնը, կարճ դադարից հետո. Շարունակվում է մեր ծրագիրը, սիրելի հեռուստատողներ, հիշեցնենք, որ երիտասարդ հեղինակ կատարող Լևոն Հախվերդյանն է մեր հյուրը, և մենք խոսեցինք, թե ինչպես գիտարը հայտնվեց նրա կյանքում, ավելի այսպես լուրջ և հեռանկարային մասնագիտություն ընտրած մարդը նաև չի կարողանում պոկվել երաժշտությունից, մենք շատ երկար խոսել ենք բարդ երաժիշտների հետ, կազմակերպիչների հետ հուսահարագաստ փառատոնի մասին, որտեղ մասնակցել ես, լավագույն տասնյակում ես հայտնվել, ինչ տվեց քեզ և մի երկու խոսքով ամփոփես փառատոնը, որին ներկա ես եղել։ Ուրեմն փառատոնը անցավ շատ ընտիր երկու փուլից, քան որ ամառներ չենք կարող շրջանցել Սևանը, ամեն տարի Սևան բարդերը հավաքվում ու գնում են, իմ մոտ առաջին անգամ ստացվեց ու փաստորեն տենց փառատոնով մի անգամից, իրանք գնում են, երգում են, բան, այս անգամ տենց կազմակերպեցին Վախթանգ Հարությունյան, ընդհանուր Արմինեն Հայրապետյան, Զորիկյանը միասին կոմպոզիտորների միության հետ համատեղ կազմակերպեցին այդ փառատոնը և սկսվեց Սևանում ամեն ինչ, երեք օր մնացինք այնտեղ, այն որ պատկերացնում ենք խարույկ, վրաններով շուրջ հավաքվել, երաժշտություն, ուրիշ մարդիկ էլ կային հետաքրքրվողներ երաժշտությունից, հանդիսատեսի կարգավիճակում, հա, շատ էին, ավտոբուս, մի քանի հատ ավտոբուս եկավ Երևանից, ահա, և կողքի լողափներից հավաքվեցին մարդիկ, գիտարի հնչյունը կանչեց բոլորին, խարույկի լույսը և գիտարի հնչյունները, մի քանի գիտարների հնչյունները, ինքը մրցութային էր, ինչ բնույթ էր, ես չի ասի, երևի է ոնց որ մրցույթը կազմվում էր միջև առաջի փուլը, ընտրում էին թե ով պետք է մասնակցի, հետո արդեն այդ ձևավորված տասնյակը ոնց որ ելույթ էր ավելի շատ, արդեն հաջորդող և միջոցառումների ժամանակ տասնյակը ելույթ էր, հա, որտեվ ինձ թվում է ի սկզբանե իրանք ինչ-որ տեղ էին որոշել, բայց ճանաչելու նոր երիտասարդ հեղինակ կատարողներ, օրինակ ինչ-որ թե քաղաքային կամ փոքր է, որ բոլորը իրար գիտեք, ով է զբաղվում, ով է բարդ երաժշտության մի քանիսին ճանաչում էի, բայց նորերը եղան ևս, նորերը պարզվեց նոր չէր, պարզապես այդ տղեն Ղարաբաղում ապրում, Ստեփանակերտցի, Մարատ էր անունը, Մարատին բարևներ, չի բացառվում, որ Մարատը մեզ դիտում է, այդ թվում նաև Ստեփանակերտում ես ամբողջ աշխարհում են դիտում, և հետո բացահայտում էր, լավ էր Մարատը, պարզվեց ինքը ստեղծագործում է արդեն, եթե չեմ սխալվում, մի 20 տարի ու մոտ մի 100 երգ ունի գրած, բայց ես չգիտեմ ինչի, իրա մասին չէի լսել, ընդեղ ծանոթացանք, շատ հաճելի մարդ էր ու շատ հետաքրքիր երգեր ագրում, և հետո ծանոթությունը ունենալով նաև դու էլ ներկայացեցիր քեզ, քո երգերի քանակությունը և այլ, հիմա զրուցում եմ քեզ հետ ու չեմ կարող պոկվել այն մտքից, Հախվերդյան, հա, ընտանիքից, որ եղբայրդ բնույթով տեսակով և հիմա և ենթադրաբար նաև երիտասարդ տարիքում ավելի բռնկուն, ավելի պայքարող, ավելի, չեմ ուզում այլ բառեր օգտագործել, բայց այսպես կռիվ տվող տեսակ է, դու ավելի այսպես դաստիարակված, կիրթ, այսպես զուսպ, այնպես չէ, որ մի արտարոց կերպով պիտի քեզ պահեր այստեղ, բայց դա նկատելի է, բնավորությունների տարբերություն ունեք, չէ, օրեղբոր հետ եղել է, այս էլ ավելի զուսպ, ես հորս եմ ավելի շատ քաշը, իսկ քննարկում եղել է, որ այդ զսպվածությունը խանգարի թե կօգնի բարդի երաժշտին համարձակության առումով, ես հորեղբորս ինչ-որ հերթական երգ էի ներկայացնում, կարծիք, բան, ասեց երգահանությունը հղի է անկախատեսելի հետևանքներով, ոչ մի բան չասեց,
Հիմա դու այդ սահմանումը հետդ տանում ես, հա? Անկախ։ Հիմա ես փնտրում եմ այդ հետևանքները։ Ահա։ Քանի տարեկան ես? 26. 26. Դեռ ողջ կյանք հարչվում է, բայց դու արդեն հասցրել ես ստեղծագործություններ ինքդ ունենալ, որն ես առանձնացնում, որն են շատ արդեն ձեր շրջանակում նախընտրում քո կատարմամբ։ Դեռ անունը թողել եմ վերելակ, որտեվ այնտեղ ավել ամենաառանցքային բառը այդ ստացվեց, որ երկ սիրո մասին է։ Խնդրեմ, դե այս տարիքում դժվար է շուկայական զարգացման կամ IT տեխնոլոգիաների մասին երկել, չնայած դժվար չէ։ Հնարավոր է ամեն ինչ, խնդրեմ։ Կարելի է զուգահեռներ տանել։ IT տեխնոլոգիաները, սերը կամ քաղաքականությունը, ամեն ինչ կարելի է ասել։ Հա, սովետի ժամանակ շատ ընդունված բան էր, չէ՞, իրականում երկ քաղաքացի քաղաքա կան բնույթեր կրում, բայց ինչ որ կենթանիների մասին էր։ Քողարկված են այն ժամանակ ստիպված, բոլոր ժամանակներում ինչ որ բան ստիպված միևնույնն է իրական արվեստագետները ներկայացնում են։ Խնդրեմ, գնացինք առաջ։ Ես ամ բուժել, հիվանդ եմ քեզնով եւ չեմ ուզում բուժվել։ Արիս բոսնենք, քաղաքով պարզապես անձրևի տակ քայլեն։ Ձմեռը վերջացավ ու եկավ գարում, երբ սառույցը ալվեց քո աչքերում։ Արի պարզապես բոսնենք քաղաքով, քաղաքը մերն է այսօր, քաղաքը մերն է այսօր, քաղաքը մերն է այսօր։ Արիս բոսնենք միջև ուշիրի գուն, մինչև չանք չեն լույսերը փողոցում, իսկ հետո ձեր շենքի տակ առաջարկես ինձ մի բաժա թեյ խմելու և ձեր մուտքի վերելակում երկու ստվերներ են համբուրվում։ Օ՜, վերելակը մերն է այսօր, վերելակը մերն է այսօր, վերելակը մերն է այսօր։ Ահա իմ սիրտը քեզ տես, չկոտրես, հազիվ եմ այն սոսն ձել ես, ափսոս նկարել ես չգիտեմ, զում էի նկարել քեզ, և այսօր նստեցի ու խորը շիշ քաշեցի, աչկերս փակեցի, և մեր մասին, հա իմ ու քո մասին այս երգը գրեցի, քաղաքը մերն է այսօր, երկիրը մերն է այսօր, աշխարհը մերն է այսօր։ Էո, դա պա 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 պարա պա պա պարա, դի է ձերքը մերն է այսօր։ Այն ժամանակ, երբ վերելակը չի գալիս երկար ժամանակ, այնտեղ երկու երիտասարդ մտածում են, որ տիեզերքը նրանցն է։ Այս երգը նաև որոշակի հուշում էր, թե ինչ է կատարվում Երևանի վերելակներում, բարեկամներ։ Շատ բնորոշ քո տարիքին ու երիտասարդության հոյակապ պոզիտիվով ու դրականությամբ ու պարզությամբ լցված դրամատրություն, որ բնականաբար հենց այս ժամանակաշրջանին է բնորոշ քո կյանքի։ Բարդ երգիչները, կարծում եմ, այդ թվում նաև դու, չեք հեռանում այն իրականությունից, որը ձեզ շրջապատում է, այսինքն այն ինչով որ ապրում եք, փորձում եք դա, չէ՞, դարձնել երկի թեմա։ Հա, հիմնականում ես սիրում եմ ասել, որ ես ֆանտազիայից մի քիչ զուրկ եմ ու գրում եմ այն մարդկանց մասին, իմ մասին, ընկերներիս մասին կամ ովքեր շրջապատում։ Հիմա կարող է, որ այս երգը երգեցի, կա ինչ որ մի աղջիկ, որ հաստատ գիտի, որ այս երգը ծնվել է նաև նրա շնորհիվ։ Նա միանշանակ կլնի։ Որ կոնկրետ այս երգի այսպես դրդապատճառը եղել եք դուք այնտեղ հիմա թաքուն ժպտում է, որպեսզի ոչ մեկ շատ բան չիմանա։ Նաև ռուսական խմբերի անուններ տվեցիս, ենթադրվում է, որ այդ խմբերի ազդեցությունը նկատել է քո երաժշտական գործնության մեջ։ Բիդվան համերգով հանդես եկավ, ես էլ եմ առիթ ունեցել ներկա լինելու համերգին, շատ տպավորիչ էր, լսում ես նրանց վաղուց և… Ես շատ եմ սիրում ռուսական ռոք, ընդհանրապես ռոք, ռուսական ռոքի Զենֆիրան, Բիդվան, Սպլին ու էլի մի շարք խմբեր։ Հա, Իդվան ցնցեց։
եւ արժեր այդ օրը բնականաբար այնտեղ լինել։ Բիդվայի երկերից էլ երևի մի բան էլ այդպես լսենք ու հետո եզրափակենք մեր զրույցը այսօր։ Քանի որ եկել ես գիտարով, քանի որ ավելի հաճելի է լսել երաժշտին երգելու ընթացքում կատարողին, քան զրուցելու, ես չխանգարեմ քեզ եւ ուղակի վայելենք եւս մեկ կատարում։ Խնդրեմ։ Չիչերինան ափսոս տեղ չի։ Ես էլ ոչ մի կերպ նրան չեմ կարող փոխարինել, որքան էլ որ ցանկանայի։ И то, что было набило, откроется потом. Мой рок-н-ролл – это не цель и даже не средство. Не новое, а заново. Один и об одном. Дорога мой дом, и для любви это не место. Прольются все слова, как дождь, и там, где ты меня не ждешь, ночные ветры принесут тебе прохладу. На наших лицах без ответа лишь только отблески рассвета того, где ты меня не ждешь. На-най-най-на. Главное, похоже на тебя. В долгом пути я заплету волосы лентой. И не способный на покой, я знак подам тебе рукой. Прощаюсь с тобой, как будто с легендой. Прольются все слова, как дождь, и там, где ты меня не ждешь, ночные ветры принесут тебе прохладу. На наших лицах без ответа лишь только отблески рассвета того, где ты меня не ждешь. На-най-най-рам. На-най-най-на-нам. И то, что было набило, откроется потом. Мой рок-н-ролл — это не цель и даже не средство. Не новое, а заново, один и об одном. Дорога мой дом, и для любви это не место. Дорога мой дом, и для любви это не место. Дорога мой дом, и для любви это не место. Լավն է, շատ սիրելի ստեղծագործություն, շնորհակալություն։ Եվ վերջում այսպեսի հարց, եթե իսկ սա շարունակվելու է քո կյանքում, երաժշտությունը հաստատ չի կարող հեռանալ, միշտ էլ համատություններ են լինելու հոր եղբոր հետ, դա ինչ ես մտածել, միշտ ավելի շատ քեզ օգնելու է, թե խանգարելու է։ Չեն համեմատելու, որովհետև կամ ամեն դեպքում ինչ որ զուգահեռներ, ինչ որ բաներ պետք է լինեն, անթադ հարցադրումներ ունենալ, այդպիսի կարկառուն, այդպիսի սիրելի, այդպիսի մասշտաբի հետաքրքիր մարդ, այդքան մտերիմ, դժվար է շրջանցել այդ փաստը։ Օրեղբայրս պլանկան շատ բարձր է բարձրացրել նրա համար, չգիտեմ ես դժվար է տեղ հասնեմ, բայց ես ուրիշ ոճերի մեջ եմ ինձ փորձում։ Հիմա օրինակ ռոք երգ եմ պատրաստում,
ձայնագրության մեջը, հեղինակը ես եմ ու արանժերովկան էլ եմ ես մտածել, հիմա այդ պրոցեսի մեջ ենք, ինձ թվում է մի ամիս հետո ձեզ կուրախացնեմ, համարենք բարի լուր, սա մեր ծանոթություններ ոչ միայն մեծ թվով հեռուստադիտողների, այլ նաև մեր ծանոթությունը, և ես քեզ իհարկե սրտի հաջողություն եմ մաղթում, հուսամ, որ քո անկեղծ սերը ու մոտեցումները դեպի երաժշտությունը կբերեն իրենց արդյունքը, ու ես մի բանում հաստատ համոզված եմ, մարդով մեծանում է նման երաժշտական միջավայրում, հաստատ չի կարող դավաճանել որոշ սկզբունքների, հաստատ արդեն ունի ձևավորված երաժշտական ճաշակ, այս պարագայում մենք չենք վախենում, որ վաղը մյուսը որևէ տհաճ անակնկալ կարող ես մեզ մատուցել, միայն լավ հաջողություններ, շնորհակալ եմ, որ այս առավոտ եկար, հիսվեց իր երաժշտությամբ, ճրաբերում է պարոն Ախվերդյանին այդ տեսակը մարդկանց, որ չի կարող միանշանակ ընդունվել, հա, կամ կարող է առաջացնել բարկություն կամ ուղակի հիացած մոտեցում, դա ի վերջո մի արդյունք է նշաձող, որին բարձրացրել է պարոն Հախվերդյանը իր երկերով, իր տեսակով, որ իրոք պետք է ձգտեն շատ-շատերը, բայց դրա համար ես բացի որպես վառ օրինակ նրանից ենթադրում եմ, որ պետք է լինել անհատականություն, պետք է ունենալ այդպիսի խրով հոգի, պայքարող հոգի և նաև կյանքի փորձ, որը արտահայտվում է հեղինակ կատարողների երաժշտության մեջ։ Առողջություն պարոն Ախվերդյանին, Երևան ասում ենք, այս վերջես տոներներ Երևանի, էլի ասոցացնում ենք ձեզ մեր հարազատ սիրելի քաղաքի հետ, շնորհակալություն բոլոր լավ երգերի համար։ Քեզ էլ հաջողություն։ Մերսի շատ։ Սիրելի հեռուստատեսողներ, իսկ մենք դեռ կշարունակենք ծրագիրը և առջևում էլի հյուրեր ունենք, հեռու չգնանք։